Alexander is having cough after breakfast. Cough. Հետո կասես մեզ համով էր, թե չէ, Ալեքս։ Bye, Mama. Do not salt at all. You have to see if it need to be salted or not. What? Մի հատ անձեռոցիկով սրբի էսի։ Salty boy. It's not supposed to be salty. It's supposed to be sweet. Մի հատ ես էլ փորձեմ, էլի։ Պոհա է, մեջը բանջարեղեններ բրինձով են It's supposed to be սարքում։ sweet. Տեսնենք ոնցն է։ Oh man, look what you're doing. Well, stop it. Arrêtez. You're gonna waste the salt. Որպես բրինձով կերակուր հետաքրքիր է։ Hot and limey. Հավանեցիր։ Good. Good։ Դե լավ ա, որ դու հավանել ես։ Նախաճաշ ա որպես ընտրել պարոն Ալեքսանդրը սա։ Ես ինձ համար ձու էի պատվիրել, ձու, այստեղ մի հատ կարագ, Salt. ջեմ, Huh? ջեմ, կուզես։ Հացին քսեմ, հեսա քսեմ ուտես։ Բայց այս ամենի մեջ ամենակարևորը այստեղ այս ծովի պատմությունն է, ընկերներ, որ դուրս ես գալիս, նստում ես, նշանակություն չունի ինչ ես ուտում, ինչ ես խմում։ Salt. Հա, salt ինձ պետք չի բալես։ Եկեք Ալեքս քանի հաց կարագ չեմ ազել, քսեմ թող ուտի։ Իսկ Ջեսը պատվիրել է French toast, այս սերուցքը կոկոսի, սերուցք չի, կոկոսի կրեմն է։ Ինչևէ, ժողովուրդ, ամեն մեկս երջանիկ ենք մեր նախաճաշով։ Այս պոհան շատ հավանեցի, որովհետև ես գետնանուշ եմ շատ սիրում։ Ու այստեղ հենց գետնանուշ է տապակած։ Հա։ Դու էլ սիրեցիր պոհան։ Հա։ Կանաչ ոլոր, լոլիկ ա թարմ, թարմ չէ, տապակած ա եղել։ Այսքանն եմ տեսնում, բայց շատ Yellow համեղ է։ Rice. Just ինչ ա գտա։ Normally this is what is living in there. I don't know. It bring looks to like a us, crab honey. to me. It looks like a Yeah. crab. I think it's a crab of some. What happened if this big wave go on that side? Then it will go that side. Yeah. Ծովափին շատ հաճախակի գալիս են, երևի թե ամեն 5 րոպեն մեկ առաջարկում են վզնոցներ, թևնոցներ, ապարանջաններ, տարբեր, և նաև առաջարկում են մազերը այսպես գունավոր թելով փաթաթել։ Problems when I can swim. Wow! It's have a neat little secret room. You see the water with the Mommy, I found this one. I wanted to come back. Մտածում էի ուրիշ տեղ գնանք այսօր ընթրելու համար, բայց այսօր մեզ մոտ կենդանի երաժշտություն ա նախատեսված և barbecue։ Ստեղ էլ կնշենք։ This one is a go only this one. Հա, դե պահի։ Ավազին էր պառկել առանց ոչ մի բան։ Եկավ ցնցուղի տակ, մի մասը լվացել էր, մի մասը մնացել էր, հալալ կեսը բան էր դեռ, ինչ ա անունը, ավազ էր։ Արի, դե արի։ Դե արի, լավ։ Ասում եմ գնամ մի քիչ էլ, գնամ էս քովիկը, մեզ հյուր ա եկել։ Վերջերը գնում են ընթրելու, սիրելի բարեկամներ։ Ես իմ երեկոյան outfit-ն եմ հագել։ Գնացինք։ Ստեղ մենակ չընկնենք ստեղ։ Համա եկեք ձեզ այստեղ ցույց տամ մեր մուտքը դեպի ծովափ։ Միասին չգիտեմ գնացել ենք թե չէ, ստեղ live music ա այսօր։ Չգիտեմ կարամ նկարեմ թե չեմ կարա նկարեմ։ Համ էլ տատանվում ենք ստեղ ընթրիք անենք, թե այն կողմում ուրիշ տեղեր գնանք։ Հələ որ գնում ենք, ստեղ տեսնենք ինչ կլինի, ինչ կհանդիպի։ Հələ որ ստեղ ենք, մարդ չկա։ Լուսավորությունը կարող ա լավ չլինի, He's ստեղ speaking դրսում էլ են Nepali now. տեսեք, I'm impressed. Բան են արել, մոմերով Very good սեղաններ job. են դրել։ Եկեք մոտիկից նկարեմ։ Behind me. Ընթրիքին ես որոշեցի փորձեմ մանչուրյան ուտեստը, որը ունի հնդկական և չինական ծագում։ Այս ուտեստը առաջացել է Մումբայ քաղաքում 1975 թվականին գոլֆ ակումբներից մեկում չինական ծագում ունեցող շեֆ-խոհարարներից մեկին, հաճախորդներից մեկը խնդրում է, որպեսզի պատրաստի մի այնպիսի ուտեստ, որը մենյուում գոյություն չունի։ Եվ այսպիսով չինական խոհարարը պատրաստել է այս ուտեստը, համադրելով հնդկական խոհանոցի համեմունքները և չինական խոհանոցը։ पूरा साफ करके पूरा क्लीन होके आएगा। हैं? पूरा साफ होके क्लीन होके वो आएगा। क्रैब वाला नहीं है? हाँ? Crab. Crab on order. Քանի որ ուտելիքները հիմնականում կծու են, այստեղ Ալեքսի համար պատվիրել ենք պաստա ալֆրեդո։ Ռեստորանի աշխատակիցները շատ ըմբռնումով էին և կծվությունը փորձում էին ամեն կերպ իջեցնել, հարցնում էին ինչքանով կարելի է, ինչքանով հնարավոր է։ Գիտեք, որ Ջեսը համեմ չի սիրում, իրանք բոլոր ճաշերի մեջ համեմ ունեին, համեմը գրեթե որտեղ որ վերջում պետք է ավելացնեին, չէին ավելացնում, հանել էին, այստեղ իմ մանչուրյանը ժամանեց։ Ամուսինս իր համար պատվիրել էր Գոայի խոհանոցից ուտեստ, կոչվում է վինդալու, մատուցվում է բրինձի հետ, շատ համեղ էր ի դեպ։ Եվ շատ կծու էր, պատրաստում են և խոզի մսով, և հավի մսով, և ծովախեցգետնով։ Վերջերս նաև պատրաստում են տարբեր տեսակի բանջարեղեններով վեգանների համար։ Ես առաջին անգամ պատրաստվում եմ փորձել ծովախեցգետնով մանչուրյանը, ի դեպ ասեմ, շատ-շատ համեղ էր, շատ հավանեցի։ Կփորձեմ նաև սովորել ու տանը պատրաստել, իսկապես շատ համեղ էր, արժեր փորձել։ Բայց շատ կծու չեմ անի, ինչպես որ այստեղինն էր, կփորձեմ կծուն ավելի քիչ ավելացնել։ Դե այստեղ որպեսզի կծությունը թուլացնեմ, եկեք մի հատ էլ լավաշով փորձեմ, լավաշ եմ ասում, բայց դե հնդկական հաց է։ Ջրալի ծովախեցգետին մի հատ լավ ճպճպացնում ես սոուսի մեջ ու հետո լավաշով փաթաթում ես ու ուտում։ Here it is, Goa to Bengaluru. Got these from the beach, it's very nice. Նախաճաշից հետո մի անգամից գալիս ենք այս ափը, որովհետև այդ ժամանակ նստարանները դնում են ու եթե այդ ժամանակ չգանք, նստարաններ շատ չկան, էլի։ Իսկ իրանք արդեն գիտեն, որ նստարան ենք վերցնելու, այդ աշխատողները մի անգամից դնում են, ասում են՝ եկեք վերցրեք, չենք կարող ոնց որ երկար պահենք, զբաղացնենք։ Այս ինչքան խխունջներ ա բերել։ Երեկ իրիկունը շատ-շատ ուժեղ էին ալիքները։ Oh, no, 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 այդ գլասը մի Երեկ գիշերը շատ ուժեղ էին ալիքները, հենց հավես բաները հանել ես շերերից։ Ալեքս, նայ, this is special, նայ։ Wow. Keep that go back. Այսօր Ալեքսը սովորել է սուրֆ անել։ 2 ժամը 300 ռուպի արժի։ Նա քեշ են ուզում վճարը, քեշ դες մոտ չկար, գնաց քեշ գումար վերցնի գա։ Մոտավորապես 40 րոպե Ալեքսի հետ When am I էինք։ gonna get a day off? This is my holiday after all. Ասում եմ մամի, հայրիկա հիմա դադիի հետ, բայց շատ լավ արեց այ ժողովուրդ։ Մտել ենք ահագին խորքերն էինք գնացել։ Առաջի երկու անգամը ցույց տվեցի ոնց անի, հետո ասում է ես, ես, ես ինքնուրույն լրիվ հավասարակշռությունը պահում եմ բան, հիմա ուզում է դադին ցույց տա իր ոնց որ ձեռքբերումները ընկերներ։ Ես հեռախոսս հետս չէի վերցրել որ նկարեմ։ 1:30. Yeah, don't worry. Մեր իրերն էլ թողել ենք այստեղ, նա տարակ շատ շուտ բան անեմ։ Այդ ինչ անում նկարեմ, գնամ մեր իրերի մոտ։ Ամեն դեպքում տարածքում մարդիկ կան, որ մեր հյուրանոցից չեն, էլի տարբեր տեղերից են։ Հեսա նկարեմ, տեսնեք ոնց է անում։ Հեսա այս սկիզբն է, հեսա կգնա խորքը արդեն։ Քիչ են ալիքները, նոր շատ է։ Հեսա կուժեղանա։ Մի պահ դադարում են ալիքները, քչանում են, բայց հետո հա, կուժեղանում են հեսա։ Մի քիչ պիտի մարզվի նորից, ոնց որ թե։ Sure, Vindaloo. It's spicy or Vindaloo? You like it spicy? Okay. Sir, do one thing. Please tell him to taste this one. Sorry, but it's not spicy. But might be really spicy. Taste, tell him to taste. Taste. Try. Try բալես, ասում է փորձի տես spicy ա, թե չէ։ Garlic bread եմ։ You can bring your knife. Տեսնենք համով ա ստեղի garlic։ Ես մի անգամ եմ շատ-շատ համեղ garlic bread կերել, This one first. իրանց պատրաստած, այդտեղ էլ ա Lulu Mall-ի Gravy, gravy. Very good. Ասում է կեր մի հատ տեսնեմ spicy ա, թե չէ։ Hot. Թե չի, բալես։ Just try it. Blow it. Go. Okay? It's okay? Spicy and bad. Spicy? Too spicy? And that What? Now what is so spicy? Spicy? It's too spicy. Ալեքսին ձուկը բերեցին, բայց մի քիչ տաք։ King is in his castle. The king is in his castle. Eating his fish curry and his Ջեսը chicken երկուսն է պետք է vindaloo. ուտի, Yes, որովհետև king is in his castle. Maharaja, Maharaja. Որովհետև ես չհավանեցի այդ ձուկով, ինչ էր, ոչ մեկը մի խոսքով։ After you eat a bit, the spice, you don't feel it anymore. Չէ, ոչ մեկն էլ դուր չեկավ դրանք։ It's like driving fast on the road. Բարի ախորժակ, ես հացն եմ ուտում։ When you drive very fast, you don't feel the speed after a while. Same with curry. Ուտելիքներից ա պատվիրել, կոչվում է chicken vindaloo։ Մի փոքր փորձեցի, նենց կծու է, My nose running. վառում է ահա որ։ Ալեքսի համար պատվիրել էինք ձուկով։ What was this name, honey? What? What was this? Fish curry. Fish curry։ Ձուկով curry։ Բայց էս էլ երեխու համար ասեց տենց կծու չի, Not բերեց very որ spicy փորձի։ compared to this. Այս քիչ կծու է, բայց երեխու համար կծու էր միևնույն է։ Հիմի ձուկ, բանա, ձկան բալչիկները դրանց պատվիրեցինք, որ կծու չլինի։ Garlic Թե չէ, էս էլ շատ կծու է։ Այս նան հացը դարձել է Ալեքսի ցերեկվա ժամվա brunch-ի ամենասիրելին։ Ժամը 1-ից 2-ը այդ հատվածում մամի կպատվիրես նան հացը։ Այստեղ ինձ անփոխարինելի ինչն է, արևայրուքի կրեմը, որ չարևահարվենք, շուրթերի բալզամ, moisturizer, փափկեցնող և ակնոցներ։ Այս երեք բանը անփոխարինելի է, ժողովուրդ։ Ալեքսը այնտեղ շունիկին ջուր է տալիս, որ շունիկը խմի։ Բա չխմեց շունիկը ջուրը։ Ծարավ չի, հա, երևի։ Հա, այնտեղ է տակն է դրել, տեսեք։ Հա, ծարավ չի երևի, բալես։ Ծարավ չի, չի ուզում։ Էս կոմարի։ Լվացի ձեռքերը տարի բալ։ Բայց դե մաման էլ բնականաբար այս հաճույքից կօգտվի, որովհետև շատ համով է։ Ես գնացել եմ քիչ աշխատի, այս սրճարանում ենք աշխատում։ Համակարգիչ բերում է այստեղ, նստում է, ինքը աշխատում է։ Մենք էլ հեսա մի քիչ սենց կուտենք թեթև, մինչև ընթրիքը որ համով է։ Մի քիչ շրջենք խանութներում, տեսնենք ինչ կա, չկա, մի երկու բան եմ տեսել, որ համ Ալեքսի համար եմ ուզում առնեմ, համ դեղատուն պետք է մտնեմ, համ արևապաշտպանս մի քիչ քչացել է, կարող եմ մինչև վերջ չհերիքի մինչև այստեղից գնալ, չնայած նորը չեմ ուզենա վերցնեմ, որ օդանավակայանում ոնց որ թեթև լինի ավելի, բայց այդ պիտակով գնամ տեսնեմ, pharmacy ունեն կամ ինչ որտեղ ունեն, որտեղ վաճառվում են սենց բաներ, համ էլ դուք էլ մեր հետ կգաք շրջենք Գոայով։ Ժամը 4-ի կողմերն է, վերջապես ես ու Ալեքսը այստեղ սպիրտային խմիչքներ ունեն։ Ես ու Ալեքսը վերջապես կարողացանք դուրս գալ։ Այս մինչև երեխան լողացրի, ես պատրաստվեցի, բայց այս կողմը ոնց որ շատ բան չկա, Ալեքս։ Մի հատ pharmacy ընկնեմ, ասեց։ Ինչը։ Can I have also please? Հետ գալուց է դրանք, արի։ Խաղալիք չէ, այլ մի հատ գնանք pharmacy-ն գտնենք հետո, հա։ Dunhill Beach Resort-ն է։ Ափսոս, pharmacy ասում են չկա այս հատվածում, ահագին պետք է գնաս որ լինի, ինչ որ եկեղեցի կա, ասում է պետք է գնալ եկեղեցի, այստեղ տուրերն են։ Ճանապարհին սիրուն տրոպիկական ծաղիկներ կարելի է տեսնել, բայց այնքան նեղ է այս փողոցը, էլ մեքենաներ են գնում, էլ այս երկու կողմանի, այս երկու կողմանի փողոցը, համ մեքենաներ, համ մոտոներ։ Չնայած Ալեքսիս այս կողմով է գալիս ապահովության համար, բայց դե դժվար է ամեն դեպքում։ Այս փոքր-փոքր խանութներ են, ինչը չեմ սիրում այս խանութների մոտ, որ բանա, պետք է անընդհատ գին ես հարցնում, մի անգամ տենց ինչ որ տեղ կարաս գինը իջացնես, իրանք ոնց որ մի երեք անգամ ավել գին են ասում մի անգամից, ու հետո ասում է քեզ ինչքան կվճարես։ Այս աղջիկը էս բաներ է ասում, վեգետարիան ռեստորան է, սա վեգետարիանական ասում է, լավ բան է։ Organic store, այստեղ պաղա լինի։ Հələ այստեղ այստեղ հավես տեղ է։ Բայց մեքենաներն են, մեր տեղը ավելի լավն է, չէ՞։ Մենք ծովի ափին ենք նայում, ինչ ես անում։ Ալեքս, այդ փակի մեքենաներ են, իսկ իրանք գնացող եկող մեքենաներն են։ Այս կողմը այդքան հարմար չէ, որովհետև ծովի ափ չունի։ Այս կողմի բաներն են, հոթելներն են, որ ծովի ափ ունեն։ Ալեքս ջան, սենց գնա։ Ասեց, ստեղ կա pharmacy։ Որ մեկն է, էս է երևի։ Լարի։ Wine shop-ը, հա։ Գինի բան կարելի է։ Ստեղ շատ հետաքրքիր թեյերի տեսականի եմ տեսել։ Այն վարդա, կոկոսի թեյ, կարդամոն, ասամ թի, անանասի թեյ, շաֆրանի թեյ, շոկոլադի թեյ։ Սա ինձ համար մանգոյի թեյ։ Սա ինձ համար լրիվ նորություն է, ընկերներ։ Now, can I smell it one more time? Which one? The mango. Mango? Էս ինչ ուժեղ հոտ էր, էս ինչ լավն էր։ You also want? Cinnamon, pineapple. Oh, can, pineapple? Oh, No problem. Oh, you have a baby in here? To see. Which you like? 250 է սրանք։ Այն հոտերի համար է, որ հոտը դնես, վառվի։ Թեյերը 100 գրամը 250 ռուպի է ասում տիկինը։ Mommy. Այստեղ տարբեր համեր ունի։ Ես շատը մանգոն հավանեցի։ Կամոմիլ։ Ջան, ինչ ես ուզում։ Ասենց էլ ունի։ Բայց ստեղ երևի դադիի հետ կգանք։ Ասենցն էլ ունի։ Մենք մի հատ սենց ունենք տանը, բայց բանա, այս մասը հուլունքներ են, բանա, պոկվել է այդ հուլունքները։ Այս սենց է ավելի ճիշտ ունենք, վրան հուլունքներ են։ Մի հատ կարելի է վերցնել։ And what is this? Sambrani. What is this? Incense, gold. Fire. Okay. Այս սրանք էլ շկատուլկայի մեջ նվերի համար։ So this is also tea. How much is this one? 350. 350 սրանք են արժում։ Մի հատ էլ ուներ, ահա, այստեղ ելակ։ This is bigger and big ones համ, տարբեր չափերի ունի, 750։ Նվերի համար սենց էլ ունի, տարբեր տեսակի չայեր, էլի 750 ռուպի արժե, ընկերներ։ Լավ։ Մանգոյի համով թեյը շատ հավանեցի, այդքան անանասը չհավանեցի, որովհետև մի փոքր արհեստական ոնց որ հոտ լիներ, բայց մանգոն իսկապես շատ լավն էր, այդ մեծ տուփինը, մեծ ամանինը, որը որ փորձեցի։ Սրանից վերցրի, անպայման կփորձեմ, հուսամ, որ էլի նույնը կլինի որակական առումով, շատ, որովհետև այդ ամանի մեջինը իսկապես շատ լավ մանգոյի թեյ էր։ Կփորձենք, հուսամ, որ կհավանենք։ Կինը ասեց, որ սա նույն այդ ամանի մեջինն է, ուղղակի արդեն հերմետիկորեն փակված է, իսկ այդ ամանին այդքան չհավանեցի, հոտը լավն էր, բայց մի փոքր ոնց որ փոշոտ լիներ ամեն դեպքում, նախընտրեցի սենց հերմետիկ փակվածը վերցնեմ։ Ընթրիքի ենք գնում, մեր մոտ ընթրիքի ժամն է, ստեղ մեծ քննարկում ա գնում, թե որտեղ գնալ, արի։ My head is fat. My head is fat. You got a fat head? Ես առաջարկում եմ այս մեր մոտի ռեստորանը գնանք, ես ասում եմ մի հատ Ֆատիմա եմ տեսել, բայց այդտեղ շատ-շատ մարդ կա ամեն անգամ, կարող է գնանք էլի ոնց որ տեղ չլինի։ Չգիտեմ, ինչ որ նորություն տեղ։ Այս մեր հարևանները, այս մեր դեմ դիմաց հենց գերմանացիներ են ապրում, ճիշտն ասած, ընկերացել ենք այդպես, իրանք այնտեղ են գնում, ասում են լավ տեղ է։ Այս ներքևում մի աղջիկ է, ինքն էլ է, այնքան հետաքրքիր է, այս աղջկա պատմությունը հիմա պատմեմ։ Ուրեմն ինքը շիկահեր է, սպիտակամորթ, եկավ հենց մեր կողքը նստեց, շատ բան աղջիկ էր, շփվող բան էլի, այդպես ու սկսեցինք շփվել միասին, խոսեցինք, հետո ծանոթացանք ով որտեղից ա, որտեղից չի, Ալեքսը բացարձակ ակցենտ չունի, անգլերենը շատ լավ խոսում է, տիրապետում է, ասեց, որ ինքը մեկ էլ ահագին խոսել ենք, մի ժամ արդեն մեկ էլ հեռացել ենք իրար հետ խոսում ենք, մեկ ռեստորաններից էինք խոսում, բան, մեկ էլ խոսքի մեջ ասեց, որ դե ինքը քանի որ ազգությամբ թուրք է, բայց ասեց ես ծնվել եմ Գերմանիայում ու Գերմանիայում եմ էլ ոնց որ մեծացել, ծնողներս գնացել են Թուրքիա հետ։ Ասում եմ ինչ բան ա, չէ, իրար կողք կողքի նստեցինք, բացարձակ չի ասի, էլի, ոչ մի բան չես ասի, բայց դրսում որ ապրում ես, հանդիպում ես ազգություններ ու շատ լավ մարդ էր, էլի։ Their menu is a bit limited. So let's go have a look at Fatima. I'll see what their menu looks like. Մի խոսքով, էդ էլ իմ Maybe they have a բանը, little more choice. I երեկվա don't know. ընկերության փորձը։ Ow! I land on my tipper tom bum. Այսօր տենց շատ չենք I տեսել, land իրար շատ on չենք this խոսել։ place. Հա, I land երևի and տարածքում back չի եղել։ the rock. Գնա դե բալես, որովհետև դեռ մարդիկ կան, դե դուրս են գալիս, տուրեր կան, տուրեր են վերցնում, ինչ որտեղ են գնում, մենք առայժմ տուրերի չենք գնացել, մեր մոտ ակտիվ Mommy light. հանգիստ չի այս անգամ, մեր մոտ Daddy պասիվ հանգիստ է, լրիվ պասիվ հանգիստ է, այս մեր ընկերների մոտ էլ, ի դեպ, այս մյուս գերմանացի ընկերները, Ալեքսի տարիքի են իրանց տղան, 6 տարեկան է, գալիս են առավոտ միասին համարյա թե տարբեր սեղանների շուրջ նստում ենք, միասին նախաճաշում ենք, նախաճաշից հետո իրանք էլ գալիս են լողափ, Go fast. ծովափում անց ենք անցնում մինչև ժամը 2-ը։ Իրանց մոտ ժամը 2-ին սիեստայի ժամ է, գալիս են քնելու։ Mommy, Daddy, Մինչև come. ժամը 4-ը քնում են, այդ 2 ժամ հանգստանում են, հետո նորից գալիս են ծովափ ու հետո արդեն իրիկունվա ընթրիքի համար տարբեր տեղեր են գնում։ Տենց այսօր էլ գնացել են ուրիշ տեղ։ Հիմա ես չգիտեմ ոնց առաջարկում անենք այստեղ։ Մեր հին ընկերներին չդավաճանենք, բայց իրանց մենյուն ամբողջությամբ գիտենք։ Լույսը չի վառում, հələ վառ լույսը տեսնենք։ Let's go this way. Some magic. To go there? Honey, I'm fine if we will go We'll go here. see. We'll go see. Ես մար գնանք I լավ wanna see what their menu is. Լավ գնանք Ֆատիմայի կողքը, եթե Hopefully their menu is outside. եթե մարդ չլինի, I don't հետ know what I do with կգանք։ my Մենք եկանք հասանք Ֆատիմային, այսօր շատ մարդ չկա, ընկերներ։ Մենյուում տեսնենք ինչ ունեն։ Երևի նույն բաները։ Oh, by the way, I saw a crab in the water today, and I saw a fish. Oh, you really? Yeah, crab was moving sideways. You should, It was you the should same have color catch as the it. sand. You should have catch it. We will have it for dinner today. Ասում եմ, ասում է, ծովափի այսօր որ լողալուց բան ա տեսել, մի հատ կրաբ ա տեսել, մի հատ էլ ձուկ, ասում եմ պիտի բռնեիր, այսօր կուտեինք, կխորովեինք, կուտեինք։ Greek souvlaki, tofu souvlaki, dates lassi։ Yeah, ես Ջեսն էլ ասում եմ, butter chicken կվերցնենք երկուսս էլ, մի հատ տեսնենք այստեղ ինչպես են պատրաստում Գոայում butter chicken-ը, Ալեքսի համար chicken noodle։ Mutton Rogan Josh is very, very spicy. Yeah. Այստեղ բրինձի տեսակներ ունեն, lemon rice, kashmiri pulao։ Լավ, երևի պատվիրենք, որ շատ չուշ։ Thank you. Chicken noodles, that's good. Այս մեր butter chicken-ն է, Ալեքսիս noodle-ն է, սրանք են ուտելիքն։ Yeah, no, it's not a pepper, it's onion, բալես, green onion, հա։ Էս ուզում ես սենց արի, գիտես ինչ արա, մի առանձնացրա, հենց սենց էլ դիր մոտը, այս հենց։ Օպա, այս մեկը ոչ մեկ էլ չի ուտելու։ Chicken noodle-ն է իմ տղու։ Համով ա։ Շատ ուտելիքներ չունեին, որ շատ կծու չլինի։ Սրանց ունեին կծու տարբերակը ու ոչ կծու տարբերակը, բնականաբար ոչ կծուն ենք ընտրել։ Համով ա։ Անուշ, կուզես սրանց էլ փորձես, Ալեքս։ Դնեմ էս ափսե ստեղ դնեմ։ Yeah, մաման էլ ասա, butter chicken, ուզում եմ տեսնեմ ինչ համեմունքներ են իրանք օգտագործում, որ գուցե ես չեմ օգտագործում։ Հա, հələ փորձի։ Նոմոր, էս էլ հացն ա սխտորով։ Տաք ա մի քիչ։ Հացը վերցրու, հացով արա։ Կծու է, թե տաքն էր։ Hot and spicy. Hot and spicy, բայց համով ա։ Կարաս հավիկը դնես հացի մեջ, հավիկը կարաս դնես հացի մեջ։ Չէ, փլավը չէ, փլավը հացի մեջ չէ։ Այդ ինչ անում ես մեր երեխան։ Ես էլ չգիտեմ ինչ ա նայում, մի րոպե ես հեսա փորձեմ։ Rice for the chicken, butter chicken. We can. You order white rice? Or you want the other one? Yeah. Can we order some rice, please? What rice? Yeah. Plain rice or jeera rice, lemon rice? What is jeera rice? Jeera is cumin. With cumin, no. No, not It's plain rice. With cumin? It's good for the health. It's up to you, whatever you Yeah, jeera. Correct? Jeera rice. Yeah. Daddy, lemon rice, it is a type of rice which is yellow. Yellow rice, it is rice. Oh my God, I gotta have a kissy from this little boy. Daddy, lemon rice is Very delicious. Did you try it? It is very delicious, honey, no? Ճիշտն ասած, բրինձ պատվիրեցինք հետը։ Մոռացել ենք So բրինձի dinner in a մասին։ nearby restaurant that has little chicken Հա, noodles. ուզում եմ Ալեքսի այս նուդլից էլ փորձեմ, գիտեք։ Butter naan, butter garlic naan. Մաման մի հատ փորձի, հա։ Որ հետո իմանամ, տանը քո համար սարքեմ, թե չէ։ The people talking, I can't hear. Ալեքսը այսօրվա ընթրիքը հավեսով կուտի։ Երեկվան այդքան մեծ հաճույքով չկերավ։ Պաստա էինք պատվիրել, կարբոնարա, սոուսը չհավանեց, մի երկու-երեք գտալ կերավ ընդամենը, մնացածը հացը կերավ նանը։ Այս նանը իր ամենասիրածն է, օրվա այդ ժամը 1-ին գալիս ասում է՝ «Մամ, նան հաց եմ ուզում»։ Does anybody here speak Konkani? Konkani? Yeah. Local language, Konkani. Who speaks Konkani? Oh, just curious, just curious. We have one person. Okay, very few people speak Konkani. I break that. Divsa spori diem. Good evening in Konkani. Divsa spori diem. Ահա որ համով ուտելիքներ էին, էդ ինչ համեղ էին պատրաստել այստեղ ընկերներ, շատ-շատ լավն էր, շատ հավանեցինք։